Էս մեր Ռոզինա, ծանոթացեք։ Հա Ռոզիներ արա, հա։ Գնա տեղը, Ռոզի տեղը։ Աման չումես։ Ռոզին կամակորկով է, եթե իր հորթը կողքին չէ, ոչ մեկին մոտ չի թողնում, բայց Մարինեն վաղուց է գտել նրա սրտի ճանապարհը, հորթին մոտեցնում է մորը, սկսում է քաղցր ծծել, իսկ այդ ընթացքում Մարինեն էլ իբր ոչինչ չի եղել, դույլի ձեռքին մի քանի լիտր կաթ է գողանում։ Արդյունքում բոլորը գոհ են, հորթը կուշտ, Մարինեն կաթով։ Համերա, կեսը ձեզ, կեսը հորթի։ Հա բա։ Վայ, Խելոք։ Մարինեն քաղաքի աղջիկ է ու երբ 35 տարի առաջ հարզ եկավ գյուղ, դեռ չգիտեր գոմի հոտի, կովի աքացի ու կիտ անելու մասին։ Կյանքը սակայն իր հունով գնաց, սովորեց կով կթել, կաթ մշակել, պանիր ու մածուն պատրաստել ու գյուղական գործերի մեջ դարձավ ոչ պակաս հմուտ, քան բնիկ գյուղացիները։ Բայց տարիները մի բան չփոխեցին, որքան էլ ձեռքերն ամեն օր կաթի ու գյուղական աշխատանքի մեջ լինեն, Մարինեի միտքը հաճախ թռչում է քաղաք։ Երբեմն գոմում գործ անելիս հիշում է քաղաքի աղմկոտ փողոցները, եռուզեռը, խանութները, կթում է Ռոզին, կաթը քամում, պանիրը շարում, բայց մտքում դեռ շրջում է իր երիտասարդության քաղաքային բակերով։ Գյուղն արդեն վաղուց իր տունն է դարձել, իսկ գյուղական աշխատանքը առօրյա սովորություն, ու ծերն էլ չի երևում։ Սակայն Մարինեի հոգու մի անկյունում միշտ ապրում է այն քաղաքացի աղջիկը, որը տարիներ առաջ հարզ եկավ գյուղ եւ մինչ օրս կովիրի ու գոմի միջից էլ երբեմն կարուտով նայում է դեպի քաղաք։ Ի՞նչն է քաղաքի կարոտը։ Գետը, իմ դպրոցը, հարազատներից, այդպես։ որ դուք եք գալիս տեղից, նայելու ես բանը տեսարանները, տեսեք, Չէ դե էլ լավը, բայց դե կուզենայի քաղաքում ապրեմ։ չի ասում տեղից լավ տեղ չկա։ Ասում եմ, մենակ ինքը չի ասում, քեզ նման շատերն են ասում։ Արչքի։ Տիկին Մարինեի ուշքի միտքը քաղաքում է, բայց ամուսինը Հովիկը բոլորովին ուրիշ մարդ է, իսկական սարեցի, սարի, քամու ու բաց հորիզոնների մարդ։ Արի բեզո, եկեք, արիչիկիները։ Կյանքը նրան տարել է աշխարհի տարբեր անկյուններ, ապրել է օտար երկրներում, աշխատել հեռավոր վայրերում, տեսել մեծ քաղաքներ ու անհամար ճանապարհներ, բայց որքան էլ հեռացել է, այնքան ավելի է զգացել, որ իր սիրտը մնացել է հայրենի սարերում։ Երբ վերադարձավ, արդեն կամաց դատարկվող բենդիկ շատերը զարմացան։ Երիտասարդները գնում էին, տները փակվում էին, իսկ Հովիկը որոշել էր իր ճանապարհը։ Կա կարոտ երկար ճանապարհներից հոգնած մարդու խաղաղություն եւ այն համոզմունքը, որ աշխարհի ամենահեռու ճանապարհներից հետո մարդը վերջում վերադառնում է այնտեղ, որտեղ իրեն սպասում է իր հողը, իր սարերն ու իր հիշողությունները։ Գնացին մարդիկ, եմ երկիրը որ քանդվեց այն ժամանակվանից, երկրաժարժից հետո ընկավ էս բանը, կարգերը փոխվեցին։ Իսկ դուք հույս չեք տեսնում, մի լավատեսության հույս, որ մի օր այս գյուղերը կծաղկեն, ոչ միայն ձերը, այլ նաև Կծաղկեն, եթե հիմա ամսի 7-ից հետո կտեսնենք, եթե այս կառավարությունը փոխվի, ոչ մի բան չէ, ոչ ահան, ոչ հոսանք ունենք, ոչ կարգին ջուր ունենք, ոչ ճանապարհ ունենք, մի հատ նայող չկա, ոբշե մեզ լալբարի փեշին թողել են անտեր։ բայց ցույց են տալիս, դուք եք տեսած կնեք, միտեղ ճանապարհ են սարքում, միտեղ դպրոց, ձեզ ինչի չեն հասել։ Դե պետք չի, մենք երևի իրանց պետք չենք։ Հովիկը ազատամարտիկ է այն մարդկանցից, ով կանգնել է հայրենիքի սահմանին։ Արցախի կորուստը նրա համար խոր ու անբուժելի ցավ է, սակայն այդ ցավից ոչ պակաս ծանր է համարում այն խոսույթը, որով երբեմն փորձում են բնութագրել հայ ժողովրդին որպես թույլ կամ վաղ կոտազգի։ Նրա համոզմամբ նման գնահատականները ոչ միայն անարդար են, այլև հակասում են պատմական իրականությանը։ Նա սեփական աչքերով է տեսել այն մարդկանց, ովքեր ամենածանր պայմաններում անձնազոհաբար կռվել ու պաշտպանել են հայրենիքը։ Հովիկի համար հայի ուժը ոչ միայն մարտի դաշտում դրսևորված խիզախությունն է, այլ նաև կորուստներից հետո ոտքի կանգնելու, ապրելու, արարելու եւ հայրենի հողին հավատարիմ մնալու կարողությունը։ Դե հիմա այնա տեսնենք, հեն Սամվել Կարապետյանը մարդը բիզնեսմեն մարդ է, նա գիտի ոնց է, եթե նա կարացել է զորոյից դառնա միլիարդ հատեր, ուրեմն գիտի ոնց կանեն, էլի։ Հիմա եթե ես կարում եմ այդ պահեմ,
կարամ շատացնեմ, եթե մնաց չլի, ուրեմն ես դրա մասնագետն եմ։ Ես չեմ կարող գնամ ասենք թե ինչ, հաց դու խլեմ։ Դրանից իմ ուղեղը չի հասնում։ Կամ ես իմ նստեմ բանի առաջ այդ կոմպյուտերների առաջ ես իմ ինչ գյուտեր անեմ։ Ես դրանից ինձ մարդիկ էլ կան որ դրանից են ասում, այսինքն ով պետք է ամսրտացավը լի ցկտի համել հասկացողը լի։ Ես ոչ մեկից չեմ վախենում։ Ես Նիկոլին դեմել կլեմ, ոչ մի բան չի արել։ Ես ամեն ինչ տեսել եմ, մեծ մարդ եմ, երեխա չեմ որ ասեմ, ոչ մի բան չեմ տեսել, հիմա կլի։ Կամ ինչա խոստավել, ինչ արել, ոչ մի բան չի արել։ Դեմ եմ, ումից եմ վախում։ Ես գնացել կռվել եմ, թուրքից չեմ վախել։ Ով մահա, ես 10 անգամ մահ եմ տեսել։ Որտեղ, դու կռվում, դու եսի ծառից ընկել եմ։ 100 անգամ։ Բա Այսպես զրուցելով հասնում ենք Հովիկի գոմերից մեկը։ Պենդիկում շուրջ բոլորը լքված տներ ու դատարկ գոմեր են։ Շատերի տերերը վաղուց հեռացել են գյուղից, բայց իրենց ունեցվածքի բանալիները վստահել են Հովիկին։ Նրանց գիտությամբ օգտագործում է այդ տարածքները, պահում տնտեսությունը, խնամում անասուններին ու փորձում կյանք տալ այն ամենին, ինչ դեռ հնարավոր է պահպանել։ Սակայն որքան էլ աշխատի, որքան էլ կարողանա զարգացնել իր տնտեսությունը, նրա սիրտը հանգիստ չէ։ Ցավում է թե իր դատարկվող գյուղի, թե երկրի համար։ Ասում է օրվա վերջում ավելի շատ հոգնում է ոչ թե աշխատանքից, այլ մտքերից։ Գլխում անընդհատ պտտվում են երկրի սահմանների փոքրացումը, պատերազմից մնացած ցավը, գերիների ճակատագիրը, տնտեսական դժվարություններն ու մարդկանց արտագաղթը։ Այդ մտքերը չեն լքում նրան ու հաճախ թվում է, թե այս ծանր հարցերի վերջն ու լուծումը դեռ չի երևում։ Մենք ագրեսիվ ազգ չենք, բայց մենք կռվող ազգ ենք։ Եթե կանգնում ենք, կռվում ենք, պահում ենք, պահել ենք, էլի կպահենք։ Բա ինչի պատմեցին 44 օրյայի։ Ինչի։ Չպարտվեցինք, այլ մեզ սենց փակեցին։ Կռվողին չթողին կռվողը, լավ կռվողը, որը կռվում էր, նրան հետևից գցեցին մի ուրիշ տեղ, այն որ զենքը ուղարկում էր այն մարդիկ դրսից զենք էր գալիս, սաղ պահեստավորեցին, չտարեցին ընդե, ոչ մի բան չարեցին, այսինքն իսկ եթե մի հատ նայեն մեզ, մի հատ օդ պահեին, այս մեր տղերքը հասել էին, Բաքուն էին տարել, ոնց որ մենք արդեն գիրովատը վերցրած, քավոր Պետրոսը բանը սա կանգնացրեցին, ասում ես թե կռվող չեն։ Բանում, երասխի կռիվները, այսքան երեխա կար մի հատ, երևի կլեր մի 12 տարեկան շատ։ Հացի դանակը ձեռին կայնած այդքան ժողովրդի մեջ կռիվ ա եկել, հացի դանակով, բայց մեզ մենք վախկոտ ազգ ենք, այդ խոյին տեսասնա։ Ստեփանավանից մարդու կնիկ իրանց մի հատ կովը մորտել էին, բերել էին ընդե հաց էին սարքում բաժանում էին, երասխի կռիվներում։ 91-ին։ Հա, բա, բայց մեզ մենք թասիբով չենք, բայց մենք դառանք այդ ձևի, որ ուտելու բան կարողա չունեին, կովը մորտել էին ու բերել էին, զինվորի համար մարդիկ կռվում էին։ Ինչ տղերք զոհվեցին։ Լսեք, Մերի ջան, եթե հանձնել էիր, հանձներ գնար, մեկ այլից նույն բանն է, ինչ ենք անելու։ Թոնե այսքան կոտորակ չեր լիր, այսքան բան չեր լիր, հանձներ գնար, կամ այս մարդիկ եթե պետք է հանձնեցիր, պետք է գային նորից չասեիր մնա։ Այս մարդկանց այս 150,000 մարդուն սիրում բերեիր ստե, մարդիկ կարենային շոր վերցնեին, իրանց հելացները վերցնեին, ինչ կարային վերցնեն, պետությունն էլ ինչ կարար ընդեղից կհաներ, ինչ միլիարդների մենք թողինք ընդե, ժողովրդի եկամուտը, ինչ որ ստեղծել էին, չհաշված մեր անշարժ գույքը, մեր եկեղեցիները, մեր գորգերը, մեր թանգարանները, մեր ամեն ինչը։ Ու առանց ոչ մի բան, դե արտալու ենք մի անգամից տայք գնար, սիրուն, հանգիստ, մի քիչ ժողովուրդը ստե կճվճվար, այն մեկը կասեր լավ են արել, ոբշե կհանդարտվեր կգնար, ոնց որ եղավ։ Իսկ բայց ինչ, այսքան զոհեր ու այսքան անտուն փախստական տկլոր չլուտ մարդիկ,
Ոչ տեր կա իմալ, ոչ էլ տիրական կա։ Մի բան են մատը թափ են տալիս, ես խի ես ապրում, խիչ ես մեռե ուր ես ստե եկել։ Բա դա վարչապետի խոսք է, ասում ես վախում ես։ Տո իրա դեմը հենց կանգնեմ կասեմ։ Հենց իրա դեմ մատս ես թափ կտամ իրա վրա։ Բա տենց զոհվածի մորը կամ պատվեն, Լավ տղամարդկային արժան։ հերոսին կփագեն, զոհվածի մորը թևից բռնած քաշտալով կտանեն։ Հովիկը գիտի, որ իր խոսքերով բոլորին փոխել չի կարող։ Գիտի, որ շատերի մեջ գուցե հնարավոր չլինի արթնացնել այն հայը, որն ինքն է պատկերացնում։ Բայց հավատում է, որ եթե թեկուզ մեկ մարդ իր ասածներից մի կարևոր դաս քաղի, արդեն արժե խոսել, արժե չլռել։ Նրան մտահոգում է արժանապատվության կորուստը, մարդկանց միջև պակասող կարեկցանքը, անտարբերությունն ու վախի մթնոլորտը, որոնք նրա համոզմամբ հարիժ չեն իսկական հայի։ Նա ցավով է նայում այս երևույթին, բայց հուսահատված չէ։ Տարիների փորձով ու տեսածի ծանրությամբ հանդերձ Հովիկը շարունակում է հավատալ, չի դադարում հույս փայփայել, որ մի օր կրկին արթնանալու է ուժեղ արժանապատիվ ու հաղթանակած հայը, իր մեջ վերագտնելով համարձակությունը, միասնությունն ու հավատը սեփական ուժերի նկատմամբ։ Այդ օրվա սպասումով է ապրում Հովիկը, վստահ լինելով, որ նույնիսկ ամենախոր խավարից հետո ժողովուրդները կարող են վերագտնել իրենց լույսը։ 5-6 տարի, որ դարանք այդ ձևի, ոչ թե դարան, այդ դարձրին։ Մարդկանց են ձևի մեկին շագրգռելով, մեկին ստիպելով, մեկին, ոբշեմ, մեկը կողքից տեսնելով ինչա կատարվում, պոչը քաշեց սուսուփուս նստում է, ոչ տեսել եմ, ոչ էլ գիտեմ։ Այն մեկը բանին գործն այն անեկդոտի ասում է, կարմիրներն եկան, բաններ դնեմ, կարմիր գլխակները, սպիտակներն եկան, սպիտակներ դնեմ։ Էսա, հեն, սա Այն վերևից սկսած այդ վերխուշկից ինչքան կան։ Համի այդ պատգամավորներ են այդ նստած ընդ այդ քաղաքացիական պայմանագրում։ Սկսված Քոչարյանից, Պետրոսյանից, միջև հիմա գալիս են այս սողալով այդ սողունները։ Գրզոյ բանի նման մեկեր է։ Ճանաչում եմ, Ջղայնանում եք։ Ոնց եք սիրտներդ հանգստացնում։ Ոնց եմ հանգստացնում։ Դե ասում եթե կռիվ ա ուզում, դե մի անգամից կռիվը լի գնանք կռվենք կամ կարգին մեռնենք կամ էլ հարցերը լուծենք։ Այսօր էլ գնացող եմ։ Էլի եմ գնում։ Սարքեցին մարդկանց իրար ճակատ տալով իրար ախպերին արդեն իրար այդ բանանում ընկել են մեկը ԿՊ-ա, մեկը ուժեղա, մեկը ես իմ Հայաստանա, մեկը ինչա, տան մեջ կռիվ ա ընկել։ Որը մի ձևի նստեք ու որոշեք։ Բոլորին դեմ եմ, ես նրան չեմ ընտրելու, ես ոչ մեկին բան չեմ անելու, չեմ կպնելու, կոալիցիա չեմ կազմելու։ Մենակ էլ չես կարող, այսինքն դու ուզում ես Նիկոլն լի, էլի։ Եթե ուզում ես Նիկոլը փոխվի, ես դու նունա հավաքվենք իրար գլուխ, հələ մի հատ տեսարանքի ցանենք, այդ աթորա տակի ցանենք իրան ռադանենք։ Անոր իրար մեջ կռվենք, ինչ ուզում եք արեք, այ մարդ, լմիացանան ռադ արեք, նոր իրար մեջ կերեք։ Ջուջի, չաչես։ Բայց գծում էլ, հա։ Չէ, ջուջինա։ Հովիկի մտահոգություններից մեկը նաև գյուղերի ապագան է։ 8 տարվա մեջ մարզերում հենց մեկ Ալավերդիում չեն տեսել այն աշխատատեղերն ու արտադրությունները, որոնք կարող էին պահել բնակչությանը հայրենի բնակավայրերում։ Կառուցվել են ճանապարհներ, նորոգվել են դպրոցներ, բայց երբ գյուղը շարունակում է դատարկվել, միայն շենքերով խնդիրը չի լուծվում։ Պաջուջի, բան են անում։ Այս դպրոցը փակվեց, գնաց Շամլուղ է գնում։ Հիմա Շամլուղի դպրոցը փակում են, 2 հատ դպրոց կար։ Փակում են, պետք է գնան նոր դպրոց են սարքում բանում։ Որտեղ է? Ճոճկան։ Պետք է գնան ճոճկան երեխեք առաջի դասարան պետք է ստեղից 15 կիլոմետր, 20 կիլոմետր ձմեռը այս սառույցով ով իր երեխուն կտանի։ Վերենք ու всё երեխուն վերկալած գնում է քաղաք։ Всё փակվեց։ Դպրոցը չեմ փակում, գյուղերն են դատարկում։ Հատուկ արվում դատարկում, դպրոց ենք սարքել, մի դպրոց են սարքել 200 հատ փակում են։ Դպրոցները բացում են, գիր ու գրականություն են տալիս, պատմության դասերն են հանել,
Դո հայոց լեզուն են էսա հանելու բան, սարքելու են ադրբեջաներին են։ Այն օրը լսեցի, ասում էին թե երեխեքի որ դասարանի դասագիրք դե չգիտեմ լսել եք թե չէ, բան է այդ։ Ինչ որ թուրք բանաստեղծ է ինչա նրա բան գրվածքներն են բանանում։ Մենք բանաստեղծ ու բան չունենք։ Ոչ մի հատ գրող չկա։ Հերոսների նկարներն են անում, Նժդեին ու ուրում ասեմ արավոր, որ երկիր են պահել, այդ Սյունիքը Նժդեը պահեց, կռվեց անգլիացիների, ռուսների, հայերի դեմ, սաղի դեմ կռվեց, Սյունիքը պահեց, Արցախն էլ պահածեր են այն ցարեցին, որ Անդրանիկին են ցարին, վեր կացավ գնաց սաղ, ես ոչ ռուսա մետ եմ, ոչ էլ ամերիկա մետ եմ, ոչ էլ ինչա մետ եմ, այլ մորարակային, ես հայա մետ եմ, ես իմ երկիրն եմ ուզում, ես իմ հողն եմ ուզում, ըստեղ ապրեմ, ըստեղ ծաղկացնեմ, ռուսա մետ է, հայա մետ է։ Ասում է տարիներ շարունակ հասարակության մեջ խորացած բաժանարար գծերը մեծ վնաս են հասցրել երկրին։ Մարդիկ իրարից տարանջատվել են տարբեր պիտակներով՝ հայամետ, ռուսամետ, եվրոպամետ։ Ձևերի ու սպիտակների բաժանված այս մտածողությունը նրա կարծիքով թուլացրել է հասարակության միասնությունը եւ նպաստել այսօրվա օրհասական իրավիճակի ձևավորմանը։ Այնուամենայնիվ Հովիկը չի կորցնում հավատը։ Նա վստահ է, որ բաժանումներից ու փոխադարձ մեղադրանքներից հոգնած մարդիկ ի վերջո կհասկանան, որ երկրի ապագան հնարավոր է կառուցել միայն համախմբմամբ։ Կարապետյանի ու կանի, հավատում եմ։ Մարդը բիզնեսմեն մարդ է։ Այդ միլիարդները խո բան չեն արել։ Պապը մեշոկներով ոսկին չեր դրել, նա էլ բանկնա դրել, տոկոսներ եկել ավելացել են ու դարելա միլիարդատեր։ Աշխատելա չէ մարդը։ Ձևը գիտի։ Դե ուրեմն կանի։ Հավատում եմ։ Դո Քոչարյանն էլ հիմա որ ասում են, դո թուրքա, էսա, այնա, ինչա, չի անիլ, դո նա էլ նրանից լավը կլի։ Ասեն չի լի, էլի կլի, տա։ Դո Ծառուկյանն էլ կանի, չի անամ, անում է մարդը են։ Ինչ էր անում, Նիկոլոտ, են ցույց տվեց անցյալ տարի էր երբեր էր։ Խաղողները մեքենաների մեջ, սենց շիր են հոսում էր։ Բա ընդունեք, ինչ արավ, Ծառուկյանն եկավ ասավ, սաղ հանձնեք, հիմա ես ինչ կանեմ, ես եմ տակ տալու, մտածեց մարդկանց համար, այդ մեզ համար իմ, քո, նրա, են հազարավոր են գյուղացու համար, դա ապրուստի միջոց է, ասմա կտանեմ բանով էտ, տրանսպարտիրով կեն բան էտ, ավտոներով, լագիստիկան կբացեմ Եվրոպա, դու Եվրոպա երկու մարդ չես կարը մուղարկես գնա, դու լարսը բացի, ուղարկի, կամ ոնչով տեսու, որտեղից տես ուղարկի, Թուրքիայով ես ուղարկելու ավտոները, դրա բույսն ես, հա, որ Թուրքիայով բացես, Բոսֆորով, կանը Բուլղարիայով մտնի, բան Եվրոպա, որ Եվրոպա գնա, էլի պիտի լարսով գնա, էլի պիտի Վրաստանով գնա, Ռուսաստանով, ոնց տես տանի, ասինքն կուղարկես, մի ֆուր մանդարին բան կուղարկես, ծիրան, մի ֆուրն արժե 1000 ռուբլի, 1000 ռուբլի կտաս Ստեբանին, վրացուն, 1000 ռուբլի կտաս ռուսին, ու իտոգում դատար կնստի, ու դու չես կարան դե բան անես, 1000 հատ ֆուր ուղարկես։ Որ մի բացից ու թերությունից խոսի չգիտի, բայց վերջին շրջանում ու թերևս այս իշխանության կառավարման տարիներին ամենաշատը Հովիկին բարկացնում է այն, որ այսպես կոչված հանցագործներին, ժողովրդից թալանածներին բռնում ու բաց են թողնում ժողովրդական լեզվով ասած, թոս փչելով մարդկանց աչքերին, ու ցավոք շատերն էլ հավատում են, ասում եմ։ Այս կողմից բռնում է Քոչարյանը բանա, այսքան կերավ, այս կողմից բռնում է մի դռնով հանում, արա եթե կա բռնել ես, փագի Մեղավորա, դավաճանա գյուլլի։ Իստեղից բռնում են, սա այսքան կերավ, սրա բանը բռնագրավեք, իստեղ բռնի բաց են թողում։ Էլ սա պետությունը, սարկելա պետությունը մի հատ բան էտ։ Մանկապարտ ես։ Որ ասմա կռվում են իրար հետ, ասմա լակոտը դու ես։ Կանգնած դա պետության ղեկավարի մոտեցում է ժողովրդին, մարդուն, անհատին, կնոջը, մորը, երեխուն, վերկալանեն երեխուն տալով, ծեծելով, սպանելով, բան թե ինչի համար, ինչ էր արին, երեխեն ասել էր ոչ մի բան, հանգիստ։ Եկեղեցում։ Հա, եկեղեցում։
Եկեղեցի ես մտնում բանով այդ զենք ու զրահով գորգորալով կռիվ ես սարքում եկեղեցի մեջ։ Հետո լասում ես եկեղեցի եմ պաշտպանում։ Ինքը քաղաքականությամբ չի զբաղվում, պարզապես ֆերմեր է, հովիվ անասուն պահող մարդ, բայց կյանքը նրան ստիպում է հասկանալ, որ քաղաքականությունը վաղ թե ուշ մտնում է բոլորի տունը։ Այսպես են ապրում ամուսինները Բենդիկում, արդեն կիսադատարկ գյուղում, որտեղ խնդիրները հաճախ ավելի շատ են, քան մարդիկ։ Ամեն օր Հովիկը զբաղվում է իր կովերով, այծերով, կաթի մշակմամբ, անում է իր գործը լուռու համար։ Երբեմն որ շատ հոգնում է, կանգնում նայում է Լալվարի փեշերի անտառներին, այս խաղաղ անսովոր գեղեցկությանը ու մի պահ հոգին կարծես հանգստանում է, բայց այդ խաղաղությունը երկար չի տևում։ Մի բան էլ վերջերս նորից ակտիվացել են Լալվարի անտառների եզրից մի կտոր էլ Վրաստանին տալու խոսակցությունները։ Ինչ է, մատաղի ուլ է Հայաստանը, մի կտոր սրան, մի կտոր նրան ու այսպես մինչև երբ։ Մտքերը նորից վերադառնում են իրականությանը, երկրի անապահով սահմաններին, անհայտության մեջ սպասող ընտանիքներին, որդիների վերադարձին սպասող մայրերին եւ արժանապատվության ցավալի կորստին։ Ու այս հակասության մեջ է ապրում Հովիկ արտաքինից ծանր, բայց ներքուստ զգայուն մարդը։ Բենդիկի լռության ու բնության գեղեցկության մեջ նա փորձում է գտնել ուժ, սակայն ներսում դեռ կա անհանգստություն, որը չի լքում նրան, քանի դեռ երկիրը լիարժեք խաղաղ ու ապահով չէ։